Թալանչի են ասում նախկիններին։ Ձեր տպավորությամբ հիմա ովքե՞ր են իրական թալանչիները։ Թալանչը միշտ ներկա է, ինչ կապ ունի նախկին ա, ներկա է։ Կարող է հիմի չլի թալանչի, ոնց կարող է չլի։ Միշտ էլ կա, եղել են, կլինեն ու շարունակաբար, դարերով։ Դե մի, եթե թալանչի էին, այդ նույն Նիկոլը չի որևէ մեկին պատժեմ, նստեցնեմ, մի որևէ բան։ Դա ամեն ինչ պարզ կլի, երբ որ այս իշխանությունը չլինի։ Կտեսնենք, իրանք ինչքան են թալանել, նախկինները ինչքան են թալանել։ Հիմա իրանց իշխանության օրոք ոչ մի բան չես կարող բացահայտես, քանի որ իրանք իշխանության են։ Բայց հենց որ գնան իրանք իշխանությունից գնան, արդեն պարզ կլինի, ովքեր են շատ թալանել, նախկինները են շատ թալանել, թե իրանք են շատ թալանել։ Մեզի թոշակառուն 10,000 ա տալիս, իրանցը միլիոններ ա տալիս։ Դե գնա տրա կոմունալն էլ չի հաշվում, որ բանը մուծես, քարտով որ մուծես կոմունալը չի հաշվում, պետք է ինենց առևտուր անես, որ 10%, ասենք 20% ա ինչ ավելանա։ Դրա էլ լավը ո՞րն է։ Հիմա ես թոշակառու եմ, կոմունալ չտանեմ ուզեմ։ Ինքը որ ասում է 10% ա, 20 ա որ պիտի վրեն գա։ Որ էդի կոմունալը մեջ չի մտնում, բա ինչ անենք, ասա։ Այս պարգևավճարը դուք փաստորեն թալան եք համարում։ Բա ինչ տարբերություն, թալանը ոնց եք պատկերացնում։ Էդ էլ տենց օրինական թալան է։ Դե Փաշինյանը դա անջատել է, Դե ինքը անջատել է, հո ինքը։ Մինչև ինքն է, Բա ինքն էլ է նախկին եղել։ Ինքը Լևոն Տեր-Պետրոսյանի ՀШ-ի կազմ եղել, իրենք էլ են նախկին եղել։ Դե հիմա ըստ հաղորդագրության ասում են շատ է, բայց բնակչությունը զգացել է, որ մենք լավացել ենք, ինչ, ասում են 10,000-ով կենսաթոշակները բարձրացել են։ Ես այդ 10,000 թոշակը ուղղակի նվիրում եմ իրենց։ Լուրջ եմ ասում, այդ 10,000-ը ի՞նչ է։ Գները տասնապատիկ անգամ բարձրացել են, կամ ինչու՞ չէ շուտ անում հունվարի 1-ից, որ արեց մայիս, մայիս ինչ բարձրացրեց, ապրիլին, ապրիլին հաստատ, չգիտեմ, ինչու այդպես արեց, անել, ասում ես գումար չունենք, դուք կենսաթոշակ, թոշակառուները ինչ են անում այդ գումարը, մեզ արհամարհում են, ինչ մենք հիվանդ ենք, չգիտեինք որտեղ ծախսենք կամ ինչպես ծախսենք։ Բացի այդ մեծ թվով պարգևավճար են ստանում, դա էլ ա թալան։ Դա էլ օրինականացված երևի թալան է։ Բայց ինչի համար են, ինչ են արել, որ իրենք ստանան։ Ինչ, օրինակ, ինչ են արել, այդքան են նստած այնտեղ։ Քնում են, հեռախոսների մեջ են, նայում ենք, էլ ինչ են արել, ես օրինակ կոնկրետ չեմ տեսնում, ինչ են անում։ Այնպիսի օրենքներ են ընդունում, բոլորը։